Այսօրերին մանկական կլինիկաները ծանրաբեռնված են աշխատում, նշենք, որ ընդհանուր դեպքերի մեծ մասը կազմում են մինչև 18 տարեկանները։ Մուրացյան համալսարանական հիվանդանոցի մանկաբուժության երկրորդ կլինիկայի ղեկավար Մարի Դարակչյանի խոսքով երեխաները կլինիկա են ընդունվում միջին ծանրությամբ։ Փոքր հասակի երեխաներ են, որոնց մոտ ախտորոշվել են սուր բրոնքիոլիտներ, թոքաբորբեր, և իհարկե կան երեխաներ, ու մոտ ախտորոշվում են օտիտներ, ինչպես նաև ուղակի վերին շնչուղիների վարակներ, այսինքն սուր նազոֆարինգիտներ։ Ըստ ծանրության հիմնականում երեխաները ծանր են գալիս, միջին ծանրության և ծանր, որոնք արդեն իսկ տանը երկարատև ջերմում են, ունեն մնջերմության հաճախակի բարձրացումներ, ստանդարտ ջերմիջեցնողները նորմալ դոզաներով, միշտ չի, որ տանը արդյունավետ են լինում, ինչից ծնողները անհանգստանում են և բնականաբար դիմում են բուժ հիմնարկներ։ Սակայն մասնագետի խոսքով առաջիկայում հնարավոր է հիվանդացության նորալիք սկսվի։ Դպրոցները արդեն այսօր վանից երեկվանից բացվել են, բնականաբար հնարավոր են նոր պիկեր, որովհետև շփումները ավելանալու են թե դպրոցներում, թե մանկապարտեզներում երեխաների միջև։ Այստեղ պետք է արդեն կանխարգելիչ գործողություններ իրականացվեն և հիվանդ երեխաները հնարավորինս չմասնակցեն դասերին, այսինքն առավոտյան ժամին, օրինակ, բուժքույրը կատարի համապատասխան զննում երեխայի, նու գոնե ջերմաչափում, և ջերմող երեխաները կամ քթից հոսքով հազով երեխաները արդեն ուղղորդվեն համապատասխան տան պայմաններում բուժումը կազմակերպելու և խորհուրդ տրվի, որպեսզի դիմեն իրենց տեղամասային մանկաբույժին։ Ախտանշանները հետևյալն են՝ բարձր ջերմություն, քթից արտահոսք, դժվարաշնչություն, հազ, ինչից հետո կարող է զարգանալ նաև թոքաբոր։ Հիմնականում գրիպի վիրուսը սկսվում է բարձր ջերմությամբ, մինչև 39-40 աստիճան, ինտոքսիկացիայի արտահայտված ախտանիշներով, որի պատճառով նաև հաճախ փսխումներ են լինում երեխայի մոտ, որից հետո նոր ավելի ուշ շրջանում կարող են միանալ կատարալ երևույթներ, քթից հոսք, դժվարաշնչություն, հազ, և որպես բարդություններ հիմնականում թոքաբորբ կարող է զարգանալ, միջին օձիտ կարող է զարգանալ, և դրա համար, քանի որ գրիպը նմանատիպ բարդություններով հղի վիրուս է, ապա բնականաբար խորհուրդս այն է, որ ծնողները առաջին իսկ ախտանիշների դեպքում արդեն կապի մեջ լինեն իրենց տեղամասային մանկաբույժի հետ, որպեսզի տեղամասը տեղյակ լինի երեխայի հիվանդության մասին, և նաև ուզում եմ նորից հիշեցնել, որ եթե ունենք հաստատված վիրուսային վարակ և չունենք այլ բարդություններ, այս դեպքում հակաբիոտիկները արդյունավետ չեն, և շատ ծնողներ կամ որոնք փորձում են ինքնաբուժմամբ զբաղվել առաջին իսկ օրվանից երեխային տալով հակաբիոտիկներ, ուղղակի տեղ և հնարավորություն չեն թողում բժշկին, այլևս եթե իրոք հակաբիոտիկի նշանակման կարիքը ծագի, օգտագործել առաջնային ընտրության հակաբիոտիկները, այս դեպքում արդեն ստիպված բժիշկը ընտրում է ավելի, այսպես ասենք, լայն սպեկտրի, ավելի մեծ ծածկույթով հակաբիոտիկներ, որոնք որ չէինք օգտագործի, եթե ծնողը նախապես սեփական ինիցիատիվայով հակաբակտերիալ թերապիա չսկսեր։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։